պոտկտրեցինք մի կախարդական աշխարհ, որը կոչվում է դպրոց։ Շնորհակալ ենք ձեզ մեզ գիտելիքի լույսը պարգևելու համար։ Քանի սերունդ է նա, ճանապարհել դեպի կյանք, քանի ծիլ է ծաղկել նրա մայրական ջերմ ձեռքի տակ։ Այս անծանոթ աշխարհում մենք արեցինք մեր առաջին քայլերը և ամեն մի քայլի հետ այն դարձավ մեզ համար ավելի հարազատ և սիրելի։ Այս ուղենի տարելը զինվորների պես սասպանելու են մեզ ամբողջ կյանքում, նրանք լույս են տալու մեզ ամբողջ կյանքում։ Ջերմակել է ուսուցչը ու ծերացել է այնպես տխրությամբ է լցվում հոգիս, երբ նայում ամերան ես։ Մենք հանդիպեցինք մեր առաջին ուսուցչուհուն, նրա առաջին ժպիտը մեզ ջերմացրեց և ուղեկցեց ամբողջ տարին։ Նա մեզ հասնեց կախարդական բանալին, որը բացում է գիտելիքների հրաշք դուռը։ Մեր սիրելի ուսուցչուհի, մենք խոստանում ենք լավ սովորել անաղարտ պահել մեր մայրենի լեզուն, լինել արժանի զավակ մեր ծնողների և մեր հայրենիքի համար։ Բաժանել են աբոլորին, մտքի գանձել, նանս վարվարել նրան ճանապարհին, հոգու լույսեր, նիր պայծառ։ Մենք սովորեցինք մեր հարազատ այբուբենը, որը ստեղծել է մեզրով մաշտոցը։ Եղեք երջանիկ և այնքան բարի, որ ձեզնով վարվել լույսեր աշխարհի։ Եվ ուրախ է ուսուցչը, ուսուցչուհի զունագես, իր փոխարեն ամբողջ հոգով վշտանում եմ հիմա ես։ Ինչպես ես մոռանամ, քո սուր դեմքը այսքան լույս է, չէ՞ որ դու ես մտքի թելով հոգու շքեղ գորգը հյուսել։ Մաղթում ենք ձեզ տոկունություն, առողջություն ու գեղեցկություն, թողախապան լինի ձեր ելքը պատմության քարուղիներում։ Ուզում եմ այսօր ձեզ ելած ուսել, աստղային ժպիտ ու կյանք պարգևել։ Ուրեց լինեմ, ինձ կուղեկցեն, քաղցր հոգիդ, աչքիդ ծինջ, որ չեմ կարող սրբել ջունի այս փաթիլներն անհամար, չէ որ մեկն էլ իր մազերից ջերմակել է ինձ համար։ Ուզում եմ այսօր երկնքի ծարև և մի ողջ կարուն ձեզ ընծափ բերել։ Ահա որ ես այսօր ձեզ բարի մաղթեմ, ծով երջանկության ձեր կյանքը լցնեմ։ Երբեք չեմ կարող մոռանալ ես դասարանն իմ առաջին, երբեք չեմ կարող մոռանալ իմ առաջին լավ ուսուցչին։ Սիրում եմ քեզ, իմ ուսուցիչ, ես չեմ կարող կյանքում երբեք մոռանալ քեզ, իմ ուսուցիչ։ Սիրելի ուսուցիչ, դուք ձեր իմաստությամբ, համբերատարությամբ ու սիրով ամեն օր բացահայտում եք քաջության, բարու, գեղեցիկի ու լավի խորհուրդ։ Եվ ուզում եմ ես մի լրացում անել վերջին հրաշալի կոչենք նույնպես ամեն մեկս մեր ուսուցչին։ Ծածին մեր։